by Border Patrol. Let me say that again. Not a single illegal alien was released into the interior of the United States of America last month under this administration. Սա Սպիտակ տան մամուլի քարտուղար Քարոլայն Լևիթն է, որը հունիսի 19-ին անդրադարձել է Մերձավոր Արևելքի լարվածության վերաբերյալ։ Ես կշտապեմ ձեզ հիմա զարմացնել ասելով, որ Քարոլայն Լևիթը արհեստական բանականություն է։ Այսպես, եթե ուշադիր լինենք ու դատողական մտքով դիտենք, հեռուստադիտողը կբացահայտի ԱՄՆ-ի ծաղրանքային շոուին նայեք պաշտոնական ասուլիսի հյուրերին, որոնք հրավիրված են ասուլիսին, բայց նրանք իրականում մարդիկ չեն, այլ արհեստական բանականության շնորհիվ ստեղծված կերպարներ։ Տեսանյութում մարդկային ջերմություն, հուզմունք չկա։ Պարզից էլ պարզ է, որ հյուրերը կարծես պատրաստված են ոչ թե ապրելու համար, այլ ուղիղ եթերներ գնալու համար։ Աչքեր, որոնք չեն թարթում։ Ճակատ, որը շարժվում է, բայց ոչ մի հուզմունք չկա։ Հնչող խոսքերը կարծես գեներացված մտքեր են, ոչ թե կենդանի ապրումներ։ Ասես բոտեր են, որոնք թելադրում են պետության դիրքորոշումը, առանց երբևէ զգալու դրա հետևանքները։